Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության վարչական դատավարության օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող ազգային ժողովի պատգամավոր Տարոն Սիմոնյան, պարոն Սիմոնյան, համեցեք։ Շնորհակալություն, երկու խոսքով ներկայացնեմ փոփոխության հիմնական իմաստը։ Դուք գիտեք, որ առկա իրավակարգավորման շրջանակներում վարչական դատարան դիմելիս հայցվոր կողմը միևնույն ժամանակ հայցադիմի պատճեն նաև ուղարկում էր ֆինանսների նախարարություն, անկախ նրանից, թե որ պետական մարմնի դեմ էր ուղված վարչական ակտը, հայցադիմումը, և մեր տրամաբանությամբ սա անհարկից անաբերնում է քաղաքացուն, որովհետև կառավարությունը ինքը կարող է իր ներսում այս հարցը լուծել և տեղյակ պահել ֆինանսների նախարարությանը, ավելին դատարանները իրենք առանձին հարցերով կարող են իրենց նախաձեռնության ֆինանսների նախարարությանը ներգրավեն որպես երրորդ կողմ, և նախաձեռնությունը պարզապես կոչված է այն խնդրի լուծմանը, որ քաղաքացու վրայից հանենք այս պարտավորությունը։ Առաջարկվում է վարչական դատավարության օրենսգրքի 74-րդ հոդվածի առաջին մասի 7-րդ կետը և 2-րդ մասն ուժի կորցրած ճանաչել։ Եթե հարցեր կան, կպատասխանեմ ձեր հարցերին։ Հիմնական զեկուցողին հարցերով դիմելու համար հերթագրում։ Արտուր Դավթյան։ Շնորհակալություն։ Պարոն Սիմոնյան, դուք ընդունում եք, չէ՞, այն հանգամանքը, որ ֆինանսների նախարարությունը պարտադիր պիտի տեղեկանա։ Ստեղ խնդիրը, թե ով տեղեկացնի։ Ենթադրենք, պահանջ ուղղվում է մի քանի պետական մարմնի դեմ։ Ո՞նց է դա կարգավորվելու։ Բոլորը պարտավոր են ֆինանսների նախարարությանը տեղեկացնեն, ըստ ձեր պատկերացման, էլի։ Արձագանքով երկրորդ հարցս կտա։ Լավ, շնորհակալություն հարցի համար, ճիշտ հարց եք բարձրաձայնում։ Նման խնդիր նաև կառավարության հետ մենք նիստի ժամանակ քննարկեցինք, և իմ առաջարկը այն է եղել, որ կառավարությունը ինքը որոշի ներքին մեխանիզմը, թե իր պետական գերատեսչությունները ինչպես են մեկը մյուսին տեղյակ պահում, որ առկա է վարչական գործ, վարչական դատարանում։ Կարծում եմ, կառավարությունը իր արդեն ենթաօրենսդրական ակտի շրջանակներում ինքը իր համար կսահմանի այդպիսի մեխանիզմ։ Մենք օրենքով նման կարգավորում չենք նախատեսում, թողնելով, որ կառավարությունը ինքը որոշի։ Իսկ այն, որ ֆինանսների նախարարությունը պետք է տեղյակ լինի, իհարկե։ Արձագանքման համար։ Նախագիծը դատավարության բոլոր մասնակիցների շահից է բխում, թե միայն հայցվորի։ Այս նախագիծը բխում է արդարադատության շահից, ինչը ենթադրում է, որ դատավարության բոլոր մասնակիցները կշահեն նաև արդարադատության շահը, եթե պաշտպանվի։ Միքայել Մելքումյան։ Այդ շատ լավ էր արդարադատության շահը օրենքում, որ գնում մատենց, բայց պարոն Սիմոնյան, մի հատ ներկա վիճակ է, այսինքն ֆինանսների նախարարությանը հայցվորը դիմում է, այսինքն փոստով է ուղարկում, թե ինչ է անում, այսինքն մենք դա հանում ենք, ասում ենք պետություն, դու ապահովի, հա, այսինքն այդ պահն է, պարզես, իսկ հիմա ինչ էր անում, ինքը ուղղակի փոստով կամ էլեկտրոնային ձևով տեղեկացնում էր, և կա ասենք, որ հայցվորների դիմումների հիման վրա ֆինանսների նախարարությունը փաստորեն բազմիցս չի կատարել և չի ներկայացել դատավարության։ Շնորհակալություն հարցի համար, ճիշտ ասած, նախաձեռնությունից առաջ մենք հարցում ուղարկեցինք ֆինանսների դեպարտամենտ և հասկանալու համար, թե քանի գործերով է ներգրավել։ Իրականում դեպարտամենտը այդպիսի վիճակագրություն չուներ, բայց ֆինանսների նախարարին և նախարարության հետ մեր հոսակության ընթացքում պարզվեց, որ չափազանց քիչ գործերով, աննշան գործերով է ֆինանսների նախարարություն ներգրավել, և ըստ էության ձևական պահանջ է սա օրենսդրության մեջ։ Դրա համար կառավարությունը և ֆինանսների նախարարությունը ինքը դրական եզրակայություն տվեց այս խնդրի լուծմանը։ Իսկ հիմա քաղաքացիները ինչ են անում։ Եթե օրինակ վիճարկում են ոստիկանության ակտը, միևնույն ժամանակ այդ հայցադիմումը պատճենահանում են, միևնույն հայցադիմումը ուղարկում են նաև ֆինանսների նախարարություն, և ոստիկանության դատարանին ասում են, որ մենք նաև ուղարկել ենք ֆինանսների նախարարություն։ Մենք պարզապես քաղաքացիների վրայից այս բեռը հանում ենք, բեռը դնում ենք պետության վրա, որ ինքը իր ներսում այդ հարցը լուծի, որովհետև սա նաև տեղավորվում է մեկ պատոհան տրամաբանության մեջ։ Արձագանքման անհրաժեշտություն չկա։ Սերգեյ Բագրատյան։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, հարցի բովանդակությունը զուգահեռ է, բայց իր բնույթը այնպիսին է, որ անընդհատ ամենօրյա մենք նման խնդիրներ ենք ունենում, մասնարարապես
տեղեկացման ինստիտուտի չկատարելագործման արդյունքում բազմաթիվ գործեր, դատարաններում վճիռներ եւ այն ԴԱՀԿ-ը չեն ասում, ԴԱՀԿ-ի կողմից կադաստր չի ասում, որ այս մարմինների համագործակցության ներդաշնակեցման համար արդյոք ճիշտ է, որ դուք գտնում եք, որ թողնեք կառավարության հայեցողությունը։ Միգուցե դա հենց հատուկ մի նախագծի կարիք է, որպեսզի մենք այդ խնդիրները իսկապես վերջնականապես լուծենք։ Ինֆորմացիոն բլոկը միշտ խանգարում է ընդհանուր ներդաշնակ աշխատանքին։ Ինչ կարծիք եք, որպես պաստանկ, որպես պրոֆեսիոնալ։ Որպես իրավաբան կարող եմ ասել, որ այո, միգուցե նաև կառավարությունը ամբողջությամբ թողնելը այս փուլում խնդրարույց է, բայց դա այս օրենսգրքի իրավակարգավորման շրջանակներում չէ նման նախաձեռնությամբ հանդես գալը, եւ մենք կառավարության հետ երբ որ քննարկեցինք այս հարցը, նաև առանձին աշխատանքային ռեժիմով քննարկումների արդյունքում, նաև պետաիրավական հանձնաժողովում այս քննարկումը եղավ, այդպիսի միտք ցակեց նաև որ կարելի է օրենսդրական ակտով այլ օրենքում այդպիսի կարգավորում մտցնենք, որ կառավարությունը հանկարծ, ասենք, չմոռանա այս խնդրի կարգավորելու մասին։ Պարոն Բագրատյան, արձագանքը բան անհրաժեշտություն չեք տեսնում, պարոն Սիմոն, դուք կարող եք զբաղեցնել ձեր տեղը, հարցերը ավարտել։